սերը ասում նշի եւ աղջիկներ եւ տղաներ, նշում է, ասում է ինչքան շարավով, տալիս այնտեղ ինքը, ասում 10 կիլոմետր, 12 կիլոմետր շարավով, ուր, այսինքն ինքը այս մեր տարածքից 10-12 կիլոմետր շարավով գտնելու է, այս պահին թե մենք աշխատում ենք Facebook-ում ենթադրենք, գտնելու է, ինձ ագտնելու, որ ես հետաքրքրվել եմ օծանելիքով, ձեզ ագտնելու, ձեզ ագտնելու ու ձեզ միանգամից ինքը գնալու է այդ գովազդի տեսքով։ Այսինքն մենք արդեն ունենք նախորդ կոնտենտը կազմած, որ հիանալի առաջարկ բոլոր երիտասարդներին ենթադրենք, ձեր չէի կամ եք միշտ արդեն կոնտենտով ուղարկում ենք գովազդով։ Այսպես, հիմա եթե արդեն մեր մոտ լյուսները շատ 20-ից 30 տարեկան է, սպառողի հոգեվանության վրա, այսինքն հետո կազմակերպությունը չի մեսենջերով գնում են, չատբոթեր են անում, ուզում են առերեսվում ենք այս մեր մարքեթինգի հետ։ Ինչ չեն կարողանել, բայց այս դեպքում նաև կեն են, եթե ասեմ ապրանք, այդ ընկերությունների գովազդները, մենք արդեն